Լոռու մարզում ավելի քան 20 անձից բաղկացած հանցավոր կազմակերպություն է բացահայտվել։ Իրավապահների փոխանցմամբ այն ստեղծել եւ ղեկավարել են Վանաձորի բնակիչ երկու եղբայրներ։ Ըստ նախաքննության խմբի անդամները զբաղվել են բնակարանային գողություններով, նախապատրաստել նոր հանցագործություններ եւ ունեցել հստակ վերաբաշխում։ Յուրաքանչյուր դեպքում անձինք պլանավորել են, թե ում կողմից է բնակարան կատարվելու ապօրինի մուտք, ովքեր են հետևելու կոնկրետ դեպքերում տուժողների շարժը, տուժողների ընտանիքի անդամների համատեղ բնակվող անձանց շարժը աշխատանքի վայրում, ինչպես նաև քաղաքում այլ վայրերում։ Անձինք հիմնականում Լոռու մարզի բնակիչներ են, նրանցից մի քանիսը ունեն նաև հանցավոր անցյալ, նախկինում դատված են բնակարանային գողությունների, այլ բնույթի հանցանքների վերաբերյալ։ Այս անձինք չեն սահմանափակվել զուտ բնակարանային գողությունների կատարման նախապատրաստմամբ, այսինքն բացահայտվել են թե ավարտված հանցագործություններ, բնակարանային գողություններ եւ թե բազմաթիվ բնակարանային գողությունների նախապատրաստություններ, նաև բացահայտվել է զենքերի հափշտակության դրվագ։ Բնակարանային գողությունները կազմակերպելու եւ անվտանգությունն ապահովելու համար նրանք օգտագործել են տեխնիկական միջոցներ, այդ թվում դրոններ եւ ռադիոկապի սարքեր։ Այն դեպքում, երբ որ անմիջականորեն հանցանք կատարող անձինք գտնվել են բնակարաններում, մյուս հանցակիցները գտնվելով նրանցից որոշակի հեռավորության վրա, դրոն սարքերի միջոցով փորձել են հասկանալ տեղանքում տիրող իրավիճակը, պարզելու ովքեր կան մոտակայքում եւ ինչ իրավիճակ է տիրում շրջակայքում։ Հանցավոր կազմակերպության անդամները նախատեսելով, որ հնարավոր է ինչ-որ ժամանակ բացահայտվեն, խուսափելով հնարավոր վատ իրավիճակում հայտնվելուց, օգտագործել են ռադիոկապի միջոցներ, որպեսզի որևէ ելքով, թեկուզ բջջային հեռախոսի միջոցով չկարողանան իրենց հայտնաբերեն եւ կատարված հանցանքը նա չբացահայտված։ Քննության տվյալներով հանցավոր խմբի անդամները նախապես հետևել են հնարավոր տուժողներին, ապա ծրագրել գործողությունները։ Բջջային հեռախոսներում կատարված թվային խոզարկության արդյունքում հայտնաբերված տվյալները, որտեղ հստակ երևում է, որ անձինք հետևում են տևական ժամանակ ընդ տուժողների, նրանց ընտանիքի անդամների տեղաշարժին, պարզում հիմնականում աշխատանքի գնալու եւ աշխատանքից ընդմիջում վերադառնալու, ընդմիջումից նորից աշխատանքի գնալու, այդ ժամանակահատվածում հարևանների, նրանց հարևանության բնակվող անձանց հնարավոր մուտքերն ու ելքելը։ Եղբայրների ստեղծած եւ ղեկավարած հանցավոր կազմակերպությունը այս տարվա առաջին 3 ամսում Լոռու մարզի տարբեր բնակավայրերում կատարել է 6 բնակարանային գողություն, նախապատրաստել են եւս 19, հանցախումբը զենք է հափշտակել, բռնություն գործադրել հետաքննության մարմնի ներկայացուցչի նկատմամբ, բացի այդ նախապատրաստվել են ծառայողական գործունեությանը միջամտելու նպատակով բռնություն գործադրել պաշտոնատար անձանց նկատմամբ։ Որոշ դեպքերում միայն մեկ դրվագով ավելի քան 5 միլիոն դրամ արժողության գույք է հափշտակվել, նաև այլ դրվագներով հափշտակվել, հիմնականում շեշտը դրվել է թանկարժեք զարդերի հափշտակության վրա, նաև տվյալ անձինք իրենց հանցավոր գործունեության համար, մասնավորապես ինչպես նշեցի, ոստիկանության ծառայողների նկատմամբ հաշվեհարդարի նպատակով ձեռք են բերել զենք, որով եւ նպատակ են ունեցել այդ իրենց գործունեությունը իրականացնել։ Տվյալ անձինք իրենց ցանցը ստեղծել են այնպես, որ նաև հանցավոր ճանապարհով ձեռք բերված գույքի իրացման սխեմա են մշակել եւ այդ սխեմայով կարողացել են այդ գույքը իրացնել։ Քննության տվյալներով հանցավոր խմբում ներգրաված է եղել նաև ոսկերիչ, որը ըստ իրավապահների տեղեկացված է եղել գողացված թանկարժեք իրերի իրացման մտադրության մասին։ Իրականացրել են բնակարանային գողությունները, որից հետո թանկարժեք զարդերի տեսքով կողմը փոխանցել որպես ոսկերիչ աշխատող անձին, ով էլ իր հերթին դրանք օտարել է եւ դրա դիմաց ստացած եկամուտը մի մասը պահել իրեն, մյուս մասը փոխանցել կազմակերպությունը ստեղծած եւ ղեկավարած անձանց։ Ըստ նախաքննության կազմակերպությունը խոշոր եւ առանձնապես խոշոր չափերով շուրջ 15 միլիոն դրամ գույքային վնաս է պատճառել ավելի քան 30 քաղաքացիների։ Քրեական հետապնդում է հարուցվել շուրջ 2 տասնյակ անձանց նկատմամբ, որպես խափանման միջոց հիմնականում կիրառվել է կալանքը։ Նախաքննությունը շարունակվում է հանցավոր կազմակերպության գործունեության ամբողջական բացահայտման ուղղությամբ։ Քրիստինե Թորոսյան, Արման Թովմասյան, Լուրեր։